Որդ կգա իմ հետևից։ Ես կհետևեմ քեզ տեր, բայց նախ թույլ տուր գնամ հրաժեշտ տամ ընտանիքիս։ Հերկողը, որ շարունակ հետ է նայում, հարմար չէ Աստծո թագավորության համար։ Ով ուզում է գալ ինձ հետ, պետք է իրանձը մոռանա, ամեն օր վերցնի իր խաչը և գա իմ հետևից։ Ով ուզի փրկել իր կյանքը, կկորցնի այն։ Իսկ ով իր կյանքը կորցնի հանուն ինձ, կփրկի այն։ Ինչ օգուտ մարդուն, եթե շահի ողջ աշխարհը, բայց իրանձը կորցնի։ Ուստի ով ինձ ու իմ խոսքերն ամոթ համարի, մարդու որդին էլ ամոթ կհամարի նրան, երբ գա իր փառքով, ինչպես նաև հոր փառքով ու սուրբ հրեշտակներով։ Ձեզնից ոմանք պիտի չմեռնեն, մինչև չտեսնեն Աստծո թագավորությունը։